Հայաստանը չարաշահելով մաքում անդամակության իրավունքը, այս կառույցում նրա ներկայացուցիչ կազմակերպության գլխավոր քարտուղարին հասցեագրած նամակում, որպես լրացում տարածել է, Հայաստանի զինված ուժերի կողմից օկուպացված ադրբեջանական տարածքներում ստեղծված անօրինական անջատողական վարչակարգի թղթեր։ Այս մասին հայտարարել է ադրբեջանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Լեյլա Աբդուլայևան, մեկնաբանելով զանգվածային հեռատվամիջոցների ՄԱԿ-ի կողմից ադրբեջանի օկուպացված տարածքներում Լեռնային Ղարաբաղում ստեղծված ապօրինի անջատողական վարչակարգի եզեկույցի տարածման վերաբերյալ հարցը։ Տեղին կլիներ հիշեցնել, որ Հայաստանը ՄԱԿ-ի և ԵԱԿ-ի շրջանակներում օգտագործում է ապօրինի անջատողական վարչակարգի թղթերի տարածման պրակտիկան, սակայն դա ոչ մի կերպ չի արտացոլում տվյալ կազմակերպությունների դիրքորոշումը։ Ի պատասխան հայկական կողմի ՄԱԿ-ի շրջանակներում արած հերթական սադրանքին, ՄԱԿ-ում ադրբեջանի մշտական ներկայացությանը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին հասցեագրված բողոքի նամակի ուղարկվել, որն այս օրերին հրապարակվելու է որպես ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի և գլխավոր վիհաժողովի պաշտոնական փաստաթուղթ, նշել է Լեյլա Աբդուլայևան։